21 TV-ում առողջության պահն է, դուք դիտում եք «Ապրենք առողջ» հաղորդումը։ Բարև ձեզ, ես Տաթևն եմ Արաքելյան։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ Վիկ Մորկանանց և երեխաների հիվանդանոցի կլինիկական հոգեբան, հոգեթերապևտ, քնի մասնագետ Էմմա Արզիևային։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Այս անգամ քնից չենք խոսնելու, այս անգամ խոսենք ծնողներից, հա՞։ Ես ուզում եմ լավ մայրիկ լինել, ես ուզում եմ լավ հայրիկ լինել, ես ուզում եմ լավ ծնող լինել, բոլորս ուզում ենք, բայց թե ստացվում է կամ ոչ, արդեն հարցի մյուս կողմն է։ Ինչպես անենք, որ լինենք լավ ծնող, առողջ ծնող և առհասարակ առողջ ծնողավարումը ինչպես ճիշտ կազմակերպենք։ Շնորհակալություն հրավերի և հարցի համար։ Սկսենք նրանից, որ կոնստրուկտիվ ծնողավարումը խոշոր իմաստով մեծացնել այնպիսի երեխա, ով որ ադապտիվ կլինի, հարմարվողական կլինի շրջապատող միջավայրի փոփոխվող պայմաններին, իսկ առավել նեղ իմաստով մեծացնել այնպիսի երեխա, ով որ կունենա հնարավորություն զարգացնելու իր պոտենցիալը ուսուցման և դաստիարակության գործառույթների համատեքստում։ Մի քիչ արդեն փակագծերը բացած խոսենք, հա։ Երբեմն լինում ենք շատ-շատ, այսպես, գերհոգատար, ինչը սկսում է խանգարել արդեն երեխայի զարգանալուն։ Փորձում ենք ամեն բան որոշել երեխայի փոխարեն, ամեն բան անել երեխայի փոխարեն։ Մենք մտածում ենք, որ այսպես օգնում ենք երեխային, բայց արի ուտես, որ այսպես խանգարում ենք երեխային զարգանալ։ Եվ մյուս կողմից էլ հակառակը, չէ, մենք ուզում ենք երեխան ինքնուրույն լինի, թող ինքնանի, այստեղ էլ արդեն լինում է բացի թողի վիճակ։ Ինչպես անենք, որ այդ լղոզված սահմանը սահուն գնանք և ճիշտ կազմակերպենք։ Ձեր կողմից նշված երկու ծայրահեղություններն էլ նույնչափ իրացիոնալ են, որքան գերխնամքը, այսինքն ամեն ինչ անել երեխայի փոխարեն և թույլ չտալ, որ երեխան զարգացնի իր պոտենցիալը, իր ունեցած բնածին և օնտոգենետիկական պոտենցիալը, և մյուս կողմից բարձի թողի վիճակի մատնել և ինքնահոսի թողնել պրոցեսը։ Երկուսն էլ նույնչափ իրացիոնալ և ոչ նորմալ են երեխայի դաստիարակության գործընթացի ընթացքում։ Փորձենք պայմանականորեն մի քանի սկզբունք առաջարկել կոնստրուկտիվ ծնողավարման մեջ, որոնք որ կարող են առաջին հայացքից շատ տրիվիալ և պարզունակ թվալ, բայց դրանք ցից յուրաքանչյուրը ջանք և ներդրում է պահանջում, որովհետև ամբողջ ծնողավարման պրոցեսը կարող ենք բաժանել երկու հիմնական փուլերի՝ ճգնաժամեր և վարձքի հատուցում։ Իդեպ ճգնաժամերը լինում են դարձելի և անդարձելի։ Եթե երեխան ճգնաժամային իրավիճակում է, դա ինչ է նշանակում։ Յուրաքանչյուրս կարող ենք հատնվել ճգնաժամային իրավիճակում, նույնիսկ հարաբերությունների տեսանկյունից, նույնիսկ ընտանեկան հարաբերություններում կան ճգնաժամային փուլեր։ Ճգնաժամը իրենից ներկայացնում է այս երևույթը, երբ որ երեխան կամ մարդը ունի որոշակի հմտություններ, որոնք որ առավելապես չեն բավարարում տվյալ իրավիճակը հաղթահարել, այսինքն իրեն նոր հմտություններ են պետք, և այստեղ ակտիվանում է ծնողների գերակա դերը։ Նրանք այդ ճգնաժամային իրավիճակը իդենտիֆիկացնում են, նույնականացնում են, որ ինչպիսի ճգնաժամ է, ինչից հետո սկսվեց այդ ճգնաժամը, և սկսում են ներդրումներ կատարել։ Որքան մեծ ջանք և մեծ ներդրումներ են կատարվում ճգնաժամային փուլում, այնքան երկարատև և կայուն է լինում վարձքի հատուցման ժամանակահատված, օրինակ պրիմիտիվ օրինակ, երեխայի քունը կարգավորեցինք մոտակա մեկ ամսվա ընթացքում և ունեցանք վարձքի հատուցում ամբողջ ընտանիքը քնում է, կամ երեխային սովորեցրեցինք առողջ ուտելու մշակույթը և ունեցանք նորմալ ոչ ընդրողական վերացարկմամբ սնվող երեխա, այսինքն ձևավորեցինք առողջ վարքի մշակույթ։ Հիմա հետ վերադառնանք ձեր հարցին և առողջ ծնողավարման սկզբունքներին։ Ամենաառաջին սկզբունքը, որ նշմարվում է, դա աննախապայման սերն է երեխայի նկատմամբ, այսինքն երեխան պիտի վստահ լինի, որ յուրաքանչյուր խնդրային իրավիճակում իրեն միևնույնն է սիրելու են, անկախ նրանից ինքը ինչ վարք է ցուցաբերել, և այստեղ ծնողները հաճախ ինձ արդարացի հարց են տալիս, բա արդյոք երեխային մենք այդպիսով չենք խրախուսի իր վատ վարքը, օրինակ որ ցույց տանք, որ ես քեզ սիրում եմ, բայց ինքը օրինակ շատ վատ վարք է կատարել, բնականաբար սիրել երեխային չի նշանակում ընդունել իր բոլոր կատարած, այսպես ասած, վարքային դրսևորումները, սիրել երեխային ցույց տալ, որ պայման չկա, որ ես քեզ կսիրեմ, ինչպես դուք ձեր խոսքում ասեցիք, այ չմանիպուլացնել երեխային, այ եթե դու քեզ այսպես պահես, մենք քեզ չենք սիրի, կամ այսինչ բանից դու զրկված կլինես, կամ կպատժվես, եթե այսպիսի վարք ցուցաբերես, տվյալ դեպքում մենք ուղղակի երեխային ստոպի վրա ենք դնում իր զարգացումը, որովհետև ճիշտ է, Մասլոյի պահանջմունքների տեսությունը մի փոքր հնացած կհամարեմ, բայց ինքը շատ յուրահատուկ նրբություն ունի, որ նախորդ մակարդակը մինչև չբավարարենք,
ամբողջականին մոտ չի բավարարվի նաև հաջորդ մակարդակ, այսինքն եթե մենք երեխային սիրո եւ կապվածության այդ դրսևորումները չենք տալիս, մենք իրեն այդ մակարդակում հա ոնց որ ստոպի վրա ենք դնում։ Երկրորդ սկզբունքը, որը որ բխում է առաջին սկզբունքից, դա ամենաթողության եւ դաժանության այդ սահմանը գտնելն է, որովհետեւ երբեմն ծնողները մտածում են, որ երեխան պետք է մեծանա շատ, ինչ որ անկախ իրավիճակում, ինչ ուզի անի, երբ ուզի անի, շատ ազատ լինի, բայց նույնիսկ այդ ազատությունը մաքսիմալ խրախուսող դպրոցները, որ մենք ունենք մեր իրականության մեջ, նույնիսկ իրենք պրոպագանդում են պարզունակ ինչ-որ կանոններին հետևել, որովհետև բացարձակ ամենաթող վիճակը չի կարող երեխայի համար կոնստրուկտիվ լինել։ Դրա համար ոչ մի ծայրահեղության մեջ ենք ընկնում նորից, ամենաթողություն ոչ էլ ոնց որ դաժան ինչ-որ սահմանափակ չի կարելիների մեջ ենք գցում։ Ինչ ենք անում տվյալ դեպքում։ Երեխային ցույց ենք տալիս թույլատրելիության սահմանները, եւ ես միշտ իմ հետ աշխատող ծնողներին ասում եմ, փորձեք ձեր ընտանեկան մշակույթում առանձնացնել այդ թույլատրելիության սահմանները գույներով։ Օրինակ կարմիր նշանները, դրանք երբևէ չխախտվող կանոններն են։ Օրինակ իրար խփելը, իրար վատ բառեր ասելը, դա երբևէ ոչ մի իրավիճակում չպիտի խախտվի, հա։ Դրանք կարմիր կանոններն են։ Հա, կան օրինակ կանաչ կանոններ, որոնք որ երբեմն կարող ենք խախտել։ Ենթադրենք, հա, մեր ընտանեկան մշակույթից ելնելով, օրինակ շաքարավազի քանակը խիստ սահմանափակ է, բայց կարող են լինել շաբաթվա մեջ ինչ-որ մի օր, որ մենք ենթադրենք պաղպաղակ ուտելու ենք գնում, եւ դեղին կանոններ, որոնք որ կարող են խիստ ինչ-որ ծայրահեղ իրավիճակներում խախտվել, հա, օրինակ մահճակալի մեջ հաց ուտելը, ենթադրենք բալիկը հիվանդ է եւ այդ օրը մենք իրան այդ հնարավորությունը տալիս ենք, եւ յուրաքանչյուր ընտանիք իր մշակույթին համաձայն կանոններ է ստեղծում, որը որ արդեն երրորդ սկզբունքն է բխում տվյալ դեպքում, որ ընտանիքը պիտի ունենա, տվյալ դեպքում ծնողները պիտի ունենան ներքին կողմնորոշիչներ ծնողավարման, այսինքն ոչ թե այս կամ այն մեկի օրինակը կոփի անեն կամ այս ինստագրամյան բլոգերին հետևեն, հետո այն ինստագրամյան բլոգերից ինչ որ ինֆորմացիա, հա, փորձարկումներ անել, այլ ունենան ներքին կողմնորոշիչներ, ինչպիսին են իրենք պատկերացնում իրենց անհատական ծնողավարումը, ելնելով գիտահեն աղբյուրներից, այսինքն հետևելով օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, կամ ունենալ ինչ-որ մի բժիշկ կամ երկու եւ ավելի բժիշկներ, ում խոսքը հեղինակային է այդ ընտանիքի համար եւ այդ կողմնորոշիչներ ունենալ, հակառակ դեպքում տագնապի մակարդակը խիստ բարձրանում է եւ ծնողը իսկապես խնդրային իրավիճակում չի հասկանում ինչպես վարվել։ Սելերուսատողներ, ես ձեզ առաջարկում եմ այս պահին ընդմիջում գնանք, դիտենք կարճ տեսանյութ, նորից կվերադառնանք։ Ապրենք առողջ Aeroflex-ի հետ մեր ավանդական էջի այս հատվածում զրուցելու ենք բրոնխիտների, ասթմաների եւ առհասարակ հազերի մասին։ Հա, զրուցակիցս կենտրոնի հիմնադիր տնօրեն ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանն է։ Եթե տարիներ առաջ այս մասին խոսում էինք հատուկ սեզոնային որոշակի հատվածներում, ամրանդհայտ այս մասին չենք էլ խոսում, ակտուալ չէ, բայց վերջին տարիներին կարծես թե սեզոնային որևէ բնույթ չեն գրում այս խնդիրները։ Ինչու՞։ Այո, որովհետեւ ցանկացած սեզոնում հնարավոր է քրտնել, սառել, մսել եւ իմունային խնդիրները այսօր այնքան խորն են, այնքան շատ են նաև հետ COVID-ի շրջանում տարբեր վիրուսային մուտացիաները, որոնք պարբերաբար ախտահարել են եւ մնացորդները կուտակվել են մեր լորձաթաղանտներում, հյուսվածներում։ Այսօր ամառվա շրջանում իհարկե օթորակիչներ, քրտնել, սառչել, դրանք ավելի շատ են հանդիպում ձմռան ընթացքում բազա վիրուսային սուր շրջանները, եւ բոլորի մոտ կան խնդիրներ հազի, բրոնխի, ինչ որ լորձաթաղանթային խորհրդատվության եւ այլ տհաճ զգացողությունների հետ, նաեւ շնչուղիների փակվել, այնտեղ չենք, բայց հազում ենք։ Այո, հազերը իհարկե տարբեր տեղեր կան, այսպես կոչված առաջին տեղակայումը բնականաբար շնչուղիներն են, բրոնխներ, թոքային բնույթի հազ, քրոնիկ թոքային անբավարարության հետևանքով, սրտի անբավարարության հետևանքով կարող է լինել եւ կոչվում է կարդիոգեն հազ, կարող է լինել ստամոքսից, մարսողությունից, ռեֆլուքսից բխող հազ, դա էլ շատ տարածված մի տեսակ է։ Եվ իհարկե տարբեր տեսակ են լինում նաև արտադրությունները, եթե բակտերիալ շրջանում է արդեն կանաչավուն երանգով, բավականին սուր արտահայտված, սանկային առուցիչները վախտառումները կարող են ավելի սպիտակ, կարող են դեռնավորեցնել այդ արտադրություններից կախված եւս տարբեր է լինում տեղակայումը, բրոնխային տարբեր ճյուղերում եւ այլն։ Երկինք դինենով բավականին տհաճ խնդիր է, եւ
շատ բարդ, երբ որ ամբողջ այնքան են հազում մարդիկ, որ թթվածն են քաղց է առաջանում, ցավեր են ամբողջ մկանային, ստոցանիով, կրծքավանդակով, և էներգիա չունեն, քրտնում են, սարճում են ավելի շատ այդ պրոցեսներից մարդիկ, հոգնած ես իհարկե, դա շատ սուր պրոցես է, և մարդիկ կան, որ ամբողջ տարին են այդպես, մարդիկ կան 4000 ունենում նաև, կոկորթային տիպի, նյարդային տիպի, պարինգիտ, լարինգիտ, իհարկե շատ խոսողները մասնագիտական խնդիրներ են ունենում, ևս այսինքն պետք է նախ հասկանալ հազի պատճառը, բրոնխիտային ֆոն է, աստմային ֆոն է, թե ոչ նոր, և որպես կանոն միշտ խախտում են դրանց մոտ շնչառության ռիթմը, և դրանք արգավորելով դու կարող ես վենտիլյացիոն մեխանիկական համակարգը նաև մաքրել։ Իհարկե տալիս են տարբեր ուժումներ, հատկապես երբ որ պարզաբանվում է պատճառը, կան շատ բնական մեթոդներով հազի կարգավորման պրեպարատներ, սննդային հավելումներ, որոնք ավելի կարիացել հեշտ են հանում, իհարկե խոսքը չի գնում շատ սուր վիճակների, երբ ստիպված են լինում հորմոնալ պրեպարատներից կարճած լինել մարդիկ, բայց նույնիսկ այս դեպքերում անհրաժեշտ են շնչառական ճիշտ վարժությունները, ստոցանյական տեխնիկաները, որպիսի մաքրվի բրոնխային, թոքային համակարգը, նաև երբ որ դուք աշխատում եք ստոցանյով, որի հատվածում գտնվում են նյարդային, արևային հյուսակներ, սպազմ է առաջանում և դրանից ևս հազ է ձևավորվում խեղտոցներով, շնչարգելությամբ, կոկորդի սպազմով ու քերոցով, դրանք բոլորը նույնպես կարելի է կարգավորել, նաև այշային համակարգը կեղտոտվելուց կարծես չորացման զգացողություն է բերանում, քթի լորձաթաղանտներում, և այս ամբողջը նորմալ խոնավեցում, նորմալ արյան շրջանառություն ապահովելու համար, կան հատուկ հետաքրքիր կենցաղային ծրագրեր, այսօր մենք նորույթ ենք ներկայացնում, որը արդեն հայաստանյան շուկայում կարող է լինել, և ուղղակի այն, որ մեր կենտրոնում կարող են գալ որոշակի պրոցեդուրաներ ստանալ, նաև կարող են ձեռբերել և տնային պայմաններում ունենալ որպես մի հրաշ փրկիչ մեթոդ, այ արտաքինից ձեզ թվաց թե ֆեն էր, իրականում նա ֆեն է, այսքան մասը ֆեն է, ես այստեղ տեղադրված է հենց տեղագերցային այդ ապարատը, տեղահերցային ալիքները շատ անվնաս, մեր հեռախոսներից անգամ 1000-րդական մաս ճառագայթումը չունեն, այդքան որ անվնաս են, և տեղահերցը հատկություն ունի մինչև 10-12 սանտիմ խորությամբ թափանցելու, հատկապես երբ որ ինքնաթիռ եք մտնում սկանյանում ձեզ այդ ալիքներն են, որոնք կարծես թափանցելով ներս արյան անոթները, ավշային անոթները, բորբոքված լորձաթաղանտները մաքրելու հատկությունն է, ընդհանուր աշխատելով այս ապարատով երեխան տուն եկավ, 5-ից 10 րոպե տանը մշակեցի, դպրոցից մանկապարտեզից հետո դուք վիրուսային ֆոնին զգալի ճնշում եք տալիս, իսկ նաև իմունիտետի բարձրացման ծրագրերում կհոյակապ մեխանիզմ է, իր արդյունավետությունը տարբեր երկրներում արդեն փորձել են արվել, տարբեր նե մասնագիտական ուղղվածություններով անգամ, օրինակ ամենևի աշխատանքի կարգավորում, չգիտեմ, հոդերի, ցավերի, մենք մեր պրակտիկայում ունենք մաշկային շատ խնդիրների, բայց հատկապես, քանի որ մենք շնչառական կենտրոն ենք և մեզ դիմում են շնչառական շատ պրոբլեմներով, մեզ համար կարևոր է մաքրել շնչուղիները, օգնել են պրոցեսներից, և նման մեթոդները ինքն իրենից ներկայացնում է այսպես կոչված էնդորֆինային սարք, սանատոր կամ ինչպես ասում են հաճելի ներսում, մեկ պրոցեդուրան հավասար է ներսման 10-20 սեանսի, այդքան էֆեկտիվ է, այդքան արագ է արդյունք տալիս, մաքրում է միջբջային տարածությունները, տոքսինները, և դրա արդյունքում չեն կարողանում այնտեղ բազմանալ, զարգանալ շատ մանրեներ, ավիշը մաքրող զարգավորումներ մեր բժշկության կողմից գրեթե չի օգտագործվում, և սրանք համարվում են ահա այդպիսի հետաքրքիր դետոքս մեթոդներ, որոնք խորհուրդ են տրվում պարբերաբար օրգանիզմը այդ ծանր նստվածներից մաքրելու համար, մանրեների մնացորդ արգասիքները հեռացնելու, որտեղ ինքն իրանում հենց որ խարտադրությունը լողձը գալիս է որպես պաշտպանական մեխանիզմ, որ արտանետի այդ ամբողջ փոշու, բակտերիալ և այլ մնացորդները։ Եթե հիմա ես միացնեմ, դուք ուղղակի ֆեմինան ձեռք եք դրա, և կապտակ լույս, և երեխաների և մեծահասակների համար կարող եք աշխատել, ադելի տականում եք, մողում եք տրենում եք, իրականում ըստ Արևելյան չինական բժշկության կոնցեպտի աշխատում է մերիդիաններով, այսինքն էներգետիկ այդ կանալներով, որոնք, օրինակ սկսելով ոտքերի տակից, կարող են բարձրանալ
նա կոչվում է լեղապարկի կամ երկար։ Որքան է դեռ մեկս է ամբողջ պրոցեդուրան։ 5-ից 7 րոպեից սկսվում է մինչև 15 րոպե կամ կես ժամ կամ 40 րոպե, եթե վարձ խնդիրներ են, նո բարթային առումով, որ եթե շատ հատվածներ է պետք մշակել։ Նույնիսկ առաջին իսկ 2-3 րոպեից դուք տարբերությունը զգում եք։ Ռոխների, հազի, մաշկային խնդիրների վրա շատ արագ արտահայտվում, քանի որ դա եթե 10-12 սանտիմետրի թափանցի արտաքինը ավելի արագ է։ Նույնիսկ պրոցեդուրաները օգնում են սոլյազա տիպ ցանավորումների, դերմատիտների, ալերգիաների, հայտուցների հեռացմանը նպաստում, հատացումներ են անում։ Գրեթե չկա, բնականաբար սուր վերքեր, սուր սրտային անբավարարություններ, ստենդավորումներ այդ դեպքերում չի կարելի, մնացած բոլոր դեպքերում, նո սուր անկոլոգիա իհարկե, մնացած բոլոր դեպքերում նույնիսկ ասեցի ինքը համարվում է տնային ամբողջ ընտանիքի համար, ես միշտ ասում եմ, մի հեռուստացույց եք առնում տանը դնում, օգտագործեք նման սարք տանը։ Ունեցեք և դա ձեզ կփրկի շատ-շատ խնդիրներից, այն սանացիայի, այսպես ասած, տալու։ Այո, իմ թորնիկի մոտ էր անցյալ օրը պետք են եղել և վերքը մշակելու համար, որպես հարդիզ ինֆեկցիա, որպես ցավազրկող և հակաբոր ոգիչ, կամ մուսագնդիկներ են աճում փոքր, մեկ երկու սեանսից հետո այդ մանր պապիլոմաները սկսում են թափվել, ասենք և էսթետիկ հաճույք և ընդհանուր մկանային ռելաքս, հատկապես ներածնում է մկաններից կաթնաթթուն, որը կուտակվում է օրվա մեջ և մեր մարզումներից հետո, և մեզ անհրաժեշտ է նման սարքավորումը, որպեսզի կաթնաթթուն չեզոքանա, դուրս գա և մկանը չցավի, չհոգնի, սպազմեր չառաջացնի։ Հա, այդ առումով նաև սպորտսմենների համար է հոյակապ այս մեթոդը, և ցավային սիմպտոմներն է հանում, և սպազմերը, և հոգնածությունը, և էներգիա է տալիս։ Նույնիսկ երբ որ այս սարքը իոնիզացիա է կոչվում, ջրի մեջ եք պահում, ջրի բաժակը, և խմում եք, փորձում եք, իոնիզացված այդ ջուրը, սովորական ջուրը դարձնում է 2 րոպե, հետո իոնիզացված, և այդ ջուրը խմելուց հետո շատ-շատ էլ իմ ճնշումն է իջնում, օրինակ փորձել ենք 160, ճնշումը իջնում է 130-135, շաքարային դիաբետի դեպքում նույնպես շատ է օգնում, քանի որ մազանութային ցանցն է անընդհատ սպազմերից հանում, 60 փոքր անոթները թթվածնով հագեցնում, հանում է այսպես կոչված չինական բժշկության ցուրտը և խոնավությունը մեջից, այսինքն հիվանդություն առաջացնողները դրանք են, և երբ որ դրանք դուրս են գալիս, այդ մրսածության զգացողություն, քրտնարտադրություն, մազանութային ցանցի խնդիրներ, սարքեր, թմրեր, ձեռքերի, ոտքերի այտուցներ ցավեր եւս դուրս են գալիս, բայց հատկապես բրոնխային շնչուղիների, թոքային խնդիրների դեպքում առավել եւս անհրաժեշտ է, որպեսզի բացվի թոքի լորձաթաղանթը, որ դու կարողանաք ավելի ճիշտ կատարել շնչառական վարժությունները եւ իդեալական ֆոն ստեղծեք ձեր շնչուղիների համար։ Իհարկե տեղային եւ աշխատում են փոքրերի եւ մեծերի հետ, եւ որպես խորհուրդ կարող եմ առաջարկել շատ-շատերին ունենալ նման սարքավորումներ տներում։ Երևի մի հեռուստացույցի գին է, բայց ասում եմ, հեռուստացույց այսօր շատ երիտասարդ ընտանիքներ երեխաներին չեն թույլ տալիս նաև, այնպես որ կարող են այդ ֆինանսական բյուջեն նաև տրամադրել նման սարքավորումներ ունենալու համար։ Այս ծրագրերը, որոնք մենք հիմա ներկայացնում ենք, միջազգային եվրազիական առողջություն և բարեկեցություն ասոցիացիայի ծրագրերն են, որոնք արդեն 17 տարի փորձված են ամբողջ աշխարհում, և նրանք ցուցված են, ընդունված են տարբեր երկրների տարբեր սերտիֆիկացիաներով, օրենքներով, այնպես որ հիմա ևս Հայաստանում արդեն կարելի է ունենալ։ Ձեր հեռուստատեսներ, ձեզ եթե ևս հետաքրքրեց այս սարքավորումը և դրա կատարած կարևոր ու հետաքրքիր նաև բուժական այսպես պրոցեդուրաները, ապա դուք ևս կարող եք ձեր տան ունենալ պարզապես այցելելով Aeroflex, որը գտնվում Մաշտոց 20 հասցեում, հավելյալ հարցադրումների համար զանգարել 096-500-756, իսկ այն բոլոր հարցերը, որոնք չքննարկեցինք այս զրույցի ընթացքում, կարող եք ուղել Aeroflex-ի սոցիալական բոլոր հարթակներում։Շարունակում ենք զրույցն արդեն նորից տաղավարում և որպես ամփոփում, հա, այսօրվա մեր զրույցի, հիմա մեզ դիտող յուրաքանչյուր մայրիկ, հատկապես մայրիկ, հա, որտեղ հիմնականում դասերակցական աշխատանքներով կարծես թե մայրիկներն են զբաղվում, հա, մտածում են, լավ, երեխային փորձում ենք մեծացնել հնարավորինս առանց կաղապարների, առանց չիկարելների, առանց որոշակի դաժան սահմանների, ինչպես նշեցիք, բայց դե երեխայը կարող է որոշակի վատ արարք թույլ տալ, վարքային որոշակի խնդիրներ առաջ բերել, այս դեպքում ինչպես անենք, որ և երեխային կարողանանք ճիշտ ուղու վրա դնել ու նաև չխոչընդոտենք իր զարգացման այդ փուլերին։
Ինչ անենք։ Այո, հանրարդարության պետք է նշել, որ վերջին տվյալներով հոգեբանը դիմում են ավելի շատ զույգով, ամենայն դեպս իմ փորձով կիսվեմ, այսինքն հայրիկներն էլ հավասարաչափ 90 եւ ավել տոկոս դեպքերում ներառված են ծնողահարման պրոցեսում։ Հիմա հետ վերադառնանք ձեր հարցին։ Եթե այնուամենայնիվ մենք ունենք անցանկալի որևէ վարք, որը ամեն րոպե տեղի ունենալ, շատ կարևոր է չթիրախավորել անձը եւ վարքը։ Այսինքն տվյալ դեպքում երեխային մենք շատ կհյուծենք եւ կճնշենք, եւ որ օրինակ ասենք, «Այ քո պատճառով ես իմ ամբողջ դրամատիզությունը փչացրեցի, կամ քո պատճառով մեր օրը փչացավ, քո այս վարքի պատճառով ես հիմա ամոթ եմ զգում»։ Տվյալ դեպքում մենք իսկապես կվնասենք հոգեբանական տեսանկյունից երեխային, իսկ ինչպես պետք է արձագանքել։ Ընդհանրապես հոգեբանության մեջ գոյություն ունի մի շատ գեղեցիկ տերմին, որը կոչվում է հեդոնիստական ռելևանտություն, եւ որ հեդոնիստական ռելևանտության դեպքում մենք մարդուն ենք թիրախավորում, այլ ոչ թե այն պայմանները, որոնք որ այսպես ասած ստիպեցին մարդուն այդ վարքը ցուցաբերել։ Ես չեմ ասում, որ միշտ պետք է ռացիոնալ կամ ռացիոնալիստական պատճառներ գտնել երեխայի վարքը արդարացնելու, այսպես ասած, բայց պետք է մեկ քայլ հետ գնալ եւ հասկանալ, ինչ իրավիճակը նպաստեց երեխային այդ վարքը ցուցաբերել։ Օրինակ, ամենապրիմիտիվ օրինակը, եթե մենք տանը յուրաքանչյուր պահարանում պահում ենք շոկոլադներ հյուրերին մատուցելու նպատակով, բայց հետո բողոքում ենք երեխայի այն վարքից, որ նա չդիմացավ ու այդ ամբողջ շոկոլադի ապսեն կերավ։ Տվյալ դեպքում մենք հեդոնիստական ռելևանտություն ենք անում, այսինքն ոչ թե իրավիճակի վրա ենք թիրախավորումը տանում, այլ մարդու վրա, երեխայի վրա։ Այո, այն դեպքում, երբ որ կարելի էր այդ շոկոլադները ուղղակի տանը չպահել։ Եվ նմանատիպ իրավիճակներ շատ հաճախ եմ տեսնում իրականության մեջ, այո, եւ երեխայի վարքն են թիրախավորում եւ անձը։ Տվյալ դեպքում շատ ցանկալի է համընդհանուր կանոններ տալ, որ դա ինձ դուր չեկավ, կամ ինձ դուր չի գալիս, երբ որ մարդիկ իրար խփում են, կամ երբ որ վատ բարեր են օգտագործում։ Այսինքն դա համընդհանուր կանոն կլինի, այլ ոչ թե կոնկրետ երեխային ուղված, որ չի կարելի մի արա, մանավանդ ծնողները կփաստեն վստահաբար, որ այդ չի կարելիները եւ մի արաները գործնականում ընդհանրապես չեն աշխատում։ Այսինքն, եթե ամփոփելու լինենք, պետք է առաջին հերթին, ես այսպես եմ հասկանում, շատ լավ ճանաչել մենք մեր երեխային եւ մեզ, հասկանանք ինչ ենք ուզում, ինչպիսի մարդ ենք ուզում տեսնել, ինչպիսի ընտանիք ենք ուզում, ինչպիսի էմոցիաներ ենք ուզում տեսնել այդ ընտանիքում, ոչ թե նայել, ինչպես նշեցիք, հիմա այլ բավականին տարածված է այս բլոգերը, այս տունը, այստեղ, այնտեղ, ընտրել մեր մոդելը, որը կարող է նույնիսկ այդ տարբեր տեղերից վերցված, այսպես ցաղկակախ լինի, հա, ընտրել մեր մոդելը, մեր ընտանիքում ունենալ կարիլների եւ չի կարիլների, այսպես ասած համընդհանուր օրենք բոլորի համար, եւ դրանից ելնելով երեխային չստորացնելով, չմեղադրելով, գտնել պատճառը եւ հետեւանքը այլ ավելի արագ եւ հեշտ մտցել։ Այո, այսպես եթե ամփոփելու լինի։ Ծնողավարումը միշտ ես համատում եմ հետազոտական աշխատանքի հետ։ Ինքը ինչ-որ ռիգիդ մոտեցում չէ։ Այո, հետազոտական աշխատանք է, որտեղ որ դու նշմարումներ, նկատառումներ ես դուրս բերում եւ փոխում ես քո վարքը, հետո նոր երեխայի վարքը։ Միշտ դրանք փոխկապակցված են։ Եվ դրա համար կարծում եմ տեղին է հիշեցնել, որ ցանկացած դեպքում խրատից գործուն եւ արդյունավետ է սեփական օրինակը, եւ եթե մենք ինչ-որ բան ենք ասում երեխային եւ անում ենք հակառակը, միևնույնն է չի կարող դա։ Օրինակ, եթե երեխայից սպասում ենք, որ նա գրքեր կարդա, բայց մենք վերջին անգամ չենք հիշում, այո, ինչ գիրք ենք ընթերցել, դա անիրատեսական է։ Այո։ Շնորհակալ եմ շատ, վստահ եմ, որ հանդիպումները մեր լինելու են շարունակական, որտեղ դրանք արդյունավետ են ու հետաքրքիր։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ձեզ առաջարկում եմ չփոխել հեռուստալիքը, որովհետև կարճ ու հետաքրքիր տեսանյութ հաջորդիվ է լինելու, իսկ ձեզ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրընկալել է Վիկ Մորկանանց եւ երեխաների հիվանդանոցի կլինիկական հոգեբան, հոգեթերապևտ, քնի մասնագետ Էմմա Արզիևային։ Ես Տաթև Արաքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, ցտեսություն։Հարգելի հեռուստատեսողներ, հաղորդման այս հատվածում նորից խոսելու ենք մեր բերանի խորոչի ու ատամների առողջության մասին, զրուցակիցս բժիշկ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Դավիթ Ղարամանյանն է։ Խոսելու ենք շատ միֆերով հարուստ մի ոլորտի մասին, կարծում եմ այս մասին շատ-շատ են հրապարակումները, հաղորդումները, բայց միևնույնն է դեռ կան մտավախություններ ու հարցեր, որոնցից ամենակարևորները ուզում եմ այս պահին, այսպես ասած, բարձրաձայնենք, հա։ Ատամների սպիտակեցում։ Բոլորն են երազում հոլիվուդյան ժպիտի մասին, բոլորն են երազում ձյունաճերմակ ժպիտի մասին, բայց ոչ բոլորն են, որ այսպես ասած համարցակվում են դիմել, հա, ստոմատոլոգին։ Արդյոք այդքան ագրեսիվ միջամտություն է սա։
Ատոմների սպիտակեցումը ընդհանրապես ագրեսիվ չէ, երբ որ կատարվում է շատ պրոֆեսիոնալ կերպով։ Շատ-շատ կարևոր է նյութը, թե ինչ նյութով է դա արվում։ Շատ կարևոր է տեխնիկան։ Ես մի փոքր ուզում եմ թեմայի մասին ավելի երկար խոսենք, որովհետև դա շատ հաճախ տրվող հարցերի մեջ է մտնում եւ կան նրբություններ, որ ես կուզեմ բոլորը իմանամ։ Տեսեք, ատոմների սպիտակեցման կա տարբեր տարբերակներ։ Ես միայն խորհուրդ կտամ այն տարբերակը, երբ որ դա կատարվում է ստոմ կլինիկայում եւ բժիշկ ստոմատոլոգի մոտ։ Ես լսել եմ դեպքեր եւ տեսել եմ մի պացիենտի, ով որ ունեցել էր խնդիրներ ոչ թե ատոմների հետ, այլ լնդերի հետ սպիտակեցումից հետո, որովհետեւ ցավոք սրտի սպիտակեցումը կատարվել էր ոչ ստոմ կլինիկայում։ Այսինքն այդպես դեպքեր են լինում։ Եվ տվյալ պացիենտը դիմել էր մեզ այն խնդրով, որ լնդերը շատ հիպերեմիկ էին այտուցված եւ այնտեղ առաջացել էր լնդերի, այսպես ասած, քիմիական այրվածք։ Տեսեք, երբ որ մենք կատարում ենք ատոմների սպիտակեցում կլինիկայում, ամենաերկարատև process-ը դա լնդերի մեկուսացումն է։ Այսինքն այդ նյութը, որը որ կսում ենք ատոմի վրա, որպեսզի սպիտակեցնի ատոմը, դա պետք է միայն ատոմին կպնի։ Եվ պատկերացրեք մի բա, երբ որ դա անի ոչ փորձառու բժիշկ կամ էլ չեմ ասում, որ բժիշկ էլ չլինի այդ գործը անողը, հա, այսպես ասած։ Եվ նմանատիպ դեպքերում արդեն մի 5-6 հոգի տենց պացիենտ լինի, արդեն բոլորը կասեն՝ «Վայ, չանեք տենց բան, ահա որ էր ցավում էի»։ Հիմա անդրադառնանք արդեն պրոֆեսիոնալ մասին, հա։ Տեսեք, շուկայում շատ տարբեր նյութեր կան ատամները սպիտակեցնելու համար, եւ դա ամեն ինչն է այդպես, միայն բժշկության մեջ չէ, այդպես կա ինչ որ X ապրանք, որ արժի 1000 դրամ, եւ այդ նույն գործ անող ապրանքը կա արժի 100 000 դրամ։ Եվ պետք չէ խափվել այդ շատ էժանագին ակցիաներին, ոնց որ բոլոր դեպքերում։ Նախ ուզում եմ ասեք, թե որքան է տևում ամբողջ ընթացքը, արդյոք սա պացիենտի համար դիսկոմֆորտ առաջացնող process է, ամենակարևոր ցավոտ է սա թե ոչ, եւ ինչքան ժամանակի համար է նախատեսված։ Բոլոր հարցերը, որը որ դուք նշեցիք, Դատավ ջան, շատ անհատական են։ Լինում են դեպքեր, երբ որ պացիենտին մեկ այցով մենք առնում ենք տալ նրա ուզած էֆեկտը։ Եվ լինում են դեպքեր, երբ որ հնարավոր կարիք է լինում 2-3 այցերի։ Ինչը վերաբերվում է ցավին, դա նույնպես շատ անհատական է։ Հիմնականում որպես կանոն լինում են ցավեր, եւ երբ որ պացիենտը ցավ է նշում, մենք մի րոպեանոց ինչ որ կարճ տենց ցավեր են լինում։ Բայց նաեւ շատ դեպքեր են լինում, երբ որ process-ը ցավոտ է լինում, բայց հետագայում այդ զգայունությունը անցնում է։ Ինչով է պայմանավորված ցավը, ինչի է ցավը առաջանում։ Այն նյութերը, որոնք որ սպիտակեցնում են ատամը, նրանք պարունակում են ջրածնի պերօքսիդ, եւ հենց ազդման մեխանիզմը, ժողովրդի լեզվով ասած, բերեկիս։ Հենց ազդման մեխանիզմը բերեկիսի միջոցով է կատարվում։ Այդ նյութը ատամին տեղադրելուց հետո հատուկ լամպայի միջոցով ակտիվանում է, այսինքն երևի տեսած կլինեմ բոլորը, թե ինչպեսի գովազդայը տեսել ենք։ Ինչ է անում այդ լամպան։ Լամպան ակտիվացնում է ջրածնի պերօքսիդը, բերեկիսը, եւ այդ մեխանիզմը արագացնում է, այսինքն եթե լամպան չլինի, պետք է օրինակ մի ժամ մնա այդ նյութը, լամպայի դեպքում 5 րոպեում նույն էֆեկտը կարողանում ենք ստանալ։ Եվ ցավը առաջանում է ոչ թե ատամի նervi բորբոքումից, ոչ թե ինչ որ ուժեղ ագրեսիվ ինչ որ միջամտությունից, այլ ընդհանրապես ուղղակի այդ լամպայից ատոմը զգայուն է դառնում։ Որն է ժամանակավոր բնույթը կրում։ Իհարկե, դա շատ արագ անցնում է։ Լինում են դեպքեր, երբ որ 1 օր պացիենտը ցավ է ունենում, լինում են դեպքեր նաև, երբ որ 2-ից 3 օր մի թեթև ատոմները գերզգայուն են լինում։ Որպես այնպես պրակտիկապես հարցին պատասխանեմ, ցավ լինում է թե ոչ, այո, լինում է, բայց շատ թույլ եւ տանելի։ Տանել, իհարկե, ես չեմ ունեցել մի դեպք, երբ որ սպիտակեցում անելուց անզգայացնանք։ Լինում են դեպքեր, երբ որ մարդիկ շատ-շատ են ուզում սպիտակ ատամներ ունենալ եւ պատրաստ են թեկուզ 3 օր գալ, ամբողջ օրը սրսկած լինի իրենց ատամները եւ միայն թե իրենք սպիտակ ատամները ունենան, բայց այսքան ժամանակ ես չեմ ունեցել մեկ դեպք, երբ որ անզգայացնեմ նոր ատամների սպիտակեցում անում։ Էլի եթե ամփոփելու լինենք, հստակ կարող ենք ասել, որ սա ագրեսիվ միջամտություն չէ, եթե այն արել է պրոֆեսիոնալ մասնագետը, բժիշկ ստոմատոլոգը, ստոմատոլոգական կլինիկայում եւ օգտագործվել են համապատասխան վորակյալ եւ բարձրակ, այսպես ասած, նյութեր։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձերներս հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ զրուցակիցս բժիշկ ստոմատոլոգ, իմպլանտոլոգ Դավիթ Ղահրամանյանն էր։